Արմնետ ամենամյա կոնֆերանսի մուտքը միայն թիթեռնիկներով ու հատուկ նշաններով է. I love Kim Kardashian, I love Android, I love iOS. Տեխնոլոգիական համաժողովի ոչն այս տարի գլամուրն ու հումորն են թեման 2015-ի թրենդները, ոչ միայն IT, այլ նաև ինտերնետ նորաձևության։ Մենք այս տարի փորձեցինք ներգրավել մեր և ժյուրի անդամներին և խոսնակներին, որոնք սենց ռևոլյուցիոն ֆոտոսեսիաներ արեցին ամբողջ արմնետի կոմունիկացիաների համար, ոնց որ տենց գլամուրային ամսագրերի երեսների նհատուկ։ Հեղափոխական ֆոտոշարքում Արմնետ տեխնոմրցանակաբաշխության ժյուրին է ՏՏ փորձագետ Սամվել Մարտիրոսյանի ֆոտոսեսիան ամենահամարձակներից է։ Նույն կերպ գնահատել է նաև ներկայացված տեխնոլոգիական նորարարությունները։ Շարժական հավելվածներ են ու ստեղ տարբերությունը մեծ այն առումով, որ եթե 1-2 տարի առաջ հիմնականում սարքում էին հենց նեղ հայկական, ինչ-որ թաղի նորություններ կամ եսիմ ինչա, ինձ թվում է հիմա արդեն բոլորը հասկացել են, որ Հայաստանը որպես հակ շուկա այս ոլորտում չի աշխատում։ Հայկականից ուղիղ համաշխարհային շուկա դուրս եկավ 2015-ի ինտերնետի ամենահայտնի Made in Armenia գլուխ կոտրուկ խաղը, Shadowmatic-ը, 3D լուծումներով խաղը Apple-ը ճանաչեց ամսվա լավագույնը։ Ստվերախաղի գլխավոր խնդիրը օդում կախված մարմինները այնպես շարժել, որ պատին հայտնվող ստվերները դառնան պատկերներ։ Արմնետ կոնֆերանսում խաղի հեղինակները պատմում են իրենց ստարտափի հաջողության մասին։ Սկսեցինք ավելի պարզ լուծումներ գտնել։ Այսինքն մանկական խաղալիքների մեջ, բնությունից, կենթանիներից, սպորտից։ Հայկական խաղ ու Արմնետի շնորհանդեսները ցույց են տալիս, որ հայկական ինտերնետը գերարակ տեմպերով զարգանում է դեպի շարժական սարքեր, մինչդեռ օգտատերերը ճիշտ հակառակը չեն ուզում սովորել ինտերնետ անվտանգության ու պաշտպանության տարական միջոցները։ Հատուկ ձևով սարքած վիրուսները, որոնք փորձելու են գողանալ մարդու անձնական տվյալները սոցիալական ցանցերից։ Արմնետում Ռուբեն Մուրադյանով կպատմի հենց 2015-ի ինտերնետ վտանգների մասին։ Օգտատերերի մեծ մասը շարունակում է սեղմել վտանգավոր հղումների վրա, չի դիմանում մեր կամ էրոտիկ բնույթի վիդեոներ տեսնելու գայթակղությանը, բայց անվտանգության մասնագետը ՏՏ վտանգների ուրիշ պատճառ ունի։ Ընդհանրությունը ալարկոտությունը։ Ինտերնետ մակրասիրության առաջին նախապայմանը մասնագետները համարում են անվտանգության կանոններին ծանոթանալը ու հատուկ սկսնակների համար ինտերնետ ուղեցույցների ընթերցումը։ Մանուիրիցյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։